Դուք նշեցիք, որ ձեր որդին զոհվել է սեպտեմբերյան մարտերի ժամանակ։ Կխնդրեմ նախ ներկայացնել նրա անուն ազգանունը, ինչ պայմաններում է զոհվել, որտեղ է ծնվել։ Ինչ ներկայացնեմ։ Ժորա Բորիկի Աղասյան։ Ծնվել է քանի 1975 թվականին, 38 տարեկանում ինքը կապիտան ալալ։ Ե՞րբ է զոհվել։ Սեպտեմբերի 19-ին, էս վերջ փախապ կապիտան ալալ։ Զոհվել է 728-րդ դիրքում։ Դե, ինչ ասեմ, տանկը դուրս է եկալ իրան դեմ խփալա, առաջ տանկը վառվալ է, երկրորդ տանկը չի հասցրել, խփալա խրամատեն, մահացու վիրավորանք հաստացա գլխից մահացավ։ Թողալա իրեք անչափահաս երեխա, կինն էլ ունի, սև շորեր հագած։ Միակ որդիս ալալ, միակ տղաս ալալ։ Իսկ օրինակ այսօր պարբերաբար տեսնում ենք, որ Ազգային ժողովի ամբիոնից ինչ հայտարարություններ են հնչում։ Նիկոլ Փաշինյանը ասում է, իհարկե ես կարող էի ավելի շուտ այդ փաստաթուղթը ստորագրել, բայց Նիկոլ Փաշինյանին հարց մի տուր։ Եթե Եռաբլուրը ասես մեկ-մեկ մանք, ոչ մի ղեկավարի որդի կամ հարազատ ստեղ հողակավորած չկա։ Բոլորը տե հենց քեսիպ քսիպ։ Դե թող մեկն ասի մի նախարարի տղա զոհվել, Նիկոլի տղան զոհվել է, կամ վերջերս մեկն չկա, տես բան չկա։ Ինչ անենք։ Համակրում ենք մի կերպ յոլա են գնում տառապանքով։ Իսկ այսօր նաև Շուշիի ազատագրման օրն է, 33 տարի անց։ Ինչ իրավիճակ ունենք։ Ունենք առանց Արցախի։ Դե ես դա հեշտ մտաբերում չեմ, իրան ծնունդն այսօր, ծնված օրն այսօր։ Գնում ենք, ծաղիկ դնենք, ինչ անեմ։ Իսկ որտեղ է զոհվել։ Սրխավենդի Մարտակերտի Այն ոսկու հանքը որ կա, էս վերջինը կաշեմ եմ ասում։ Նանես մի քիչ էս կողմ 728-րդ դիրք։ Մեկ էլ ասալն է սեպտեմբերի, դեռ էս մայիսի կեսերին կլինի, կեսն էլ դարձա մայիսի վերջը, դեռ սպասում ենք լի։ Իսկ մայիսի 9-ը ձեզ համար ինչ Հա, դե ինչ, մայիսի 9-ը ինչ ասեմ, ես էլ եմ կռվող, ես կռվող տղա եմ ալալ, հա, հաղթանակ ալենք, բայց այդ հաղթանակը չենք կարողացել մեր ձեռքին պահենք, ինչ ասեմ։ Ո՞նց եք նշում ձեր որդու ծնունդը ընդհանրապես։ Ասես հենց շատ վատ, սիրտս ստենդավորած, աչքս քոր, թոքը բորբոն տալ, մի կերպ դիմանում լի, երկու օրը մեկ գալիս են, լաց լինում, հանգստանում գնում, ինչ ասեմ։ Ձեր տղային, որ բանակ էիք ուղարկում, ինչ խոսք ասեցիք, հա, ոնց էիք։ Դե ինչ ասեմ, ինչ խոսքերով ճանապարհեցիք։ Աֆիցեր տղա էլ ալ, ասում է, պապ, լավ կլինի, դե լավ որն է, եթե լավ նայ որ մահացավ, զոհվեց։ Իսկ մայիսի 9-ին մինչև նրա զոհվելը ոնց էիք տոնում, այ հիշում եք, օրինակ, ինչ էիք Արի, ինչ ասեմ։ Եռատոն էր, նաև ձեր որդու ծնունդն էր։ Հա, ես միշտ, ես միշտ իմ որդու ծնունդն էի հիշում, նշում։ Ինձ համար ինչ եռատոն։ Մի մոռացեք հետևել մեզ Facebook-ում, ինչպես նաև բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին։